Լավաշ թխելը միայն կանանց առաքելությունն է ու մեր կախարդական Լավաշ մուլտֆիլմում, երբ Նաղաշը երկար նայում է, թե ինչպես է մայրը հաց թխում ու որոշում մասնակցել այդ գործընթացին, մայրը որդուն ասում է. «Լավաշ թխելը քո գործը չէ, որդիս, եթե ուզում ես երջանիկ լինես, քո հացը վաստակես, քո սրտի գործը գտի»։ Ու մեր ժողովրդի մեջ կա այսպիսի մի ավանդույթ, երբ որ տղան հեռանում է տնից, գումար աշխատելու կամ հայրենիքը պաշտպանելու, մայրը միշտ լավաշ է թխում, չորացնում այն եւ դնում տղայի հետ խուրջինի մեջ։ Սա ոչ միայն սովից է պաշտպանում, այլ կա նաև այսպես հավատալիք, որ այն, ինչպես մուլտֆիլմում Նաղաշին պաշտպանեց եւ հետ վերադարձրեց տուն, այդ մոր դրած լավաշը պաշտպանելու է զավակին եւ զավակը հետ է վերադառնալու իր հայրենի տուն։